Բարև բարեկամներ, Երկիր մեդիայի եթերում ազգային օրակ կարգն է։ Այսօր մայիսի 8-ն է։ Մեզ համար այսօրը խորհրդանշական է, այսօրը հաղթանակի խորհրդանիշ է։ Մայիսի 8-ից 9-ը 1992 թվականին տեղի ունեցավ Շուշիի ռազմագործողությունը եւ մայիսի 9-ին հայոց հինավուրց միջնաբերդը, մեր ոգու միջնաբերդը ազատագրված էր։ Այսօր Շուշին ժամանակավոր գերության մեջ է եւ վստահաբար մի օր պիտի ազատագրվի։ Դժվար է այսօր խոսել Շուշիի համար, բայց մենք պարտավոր ենք խոսել։ Մեր հոգում պարտավոր ենք վարպահել այս հաղթանակի խորհուրդը, ձգտելով նոր իրական հերթական հաղթանակին Շուշիի ազատագրությանը։ Ինչպես կորցրեցինք Շուշին, վստահ ժամանակը պատասխան կտա, վստահ ամեն ինչ պարզ կդառնա, բայց այսօր ավելի շատ ուզում ենք խոսել մեր հայկական Շուշից, Շուշիի անցյալից, պատմությունից, հրաշք հուշարձաններից։ Եվ այսպես այսօրվա հաղորդումը նվիրում ենք Շուշի քաղաքին եւ իմ հյուրերն են։ Աշոտ Հարությունյանը, Շուշի քաղաքի պատմության թանգարանի վարիչ, ողջույն պարոն Հարությունյան։ Խաչատուր Ստեփանյանը, Հայկական պետական մանկավարժական համալսարանի համաշխարհային պատմության ամբիոնի վարիչ, ողջույն պարոն Ստեփանյան եւ Ռաֆիկ Քորթոշյան, Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն, ողջույն պարոն Քորթոշյան։ Եվ այսպես պարոն Հարությունյան, Շուշի քաղաքի պատմության թանգարանը երբ հիմնադրվեց, ինչ էր ներկայացնում եւ կանք թերևս հեռավոր անցյալից Շուշի հիշատակությունը առաջին անգամ հայկական Շուշիի հիշատակությունը, որ դարից երբ Շուշին այսպես մեր մատենագրության մեջ հայտ է գալիս որպես հայկական քաղաք։ Շուշի պատմության թանգարանը հիմնադրվել է 1992 թվականի մայիսի 28-ին խորհրդանշական օր եւ մինչեւ այս թուրք-ադրբեջանական զավթումը իր ցուցանմուշների քանակով համարյա 5000 ցուցանմուշներ իր մեջ։ Շուշին որպես պատմություն մեր թանգարանում ներկայացում էր սկսած ուշ բրոնզե դարյան ժամանակաշրջանից, ասել է թե որպես բնակավայր ինքը բնակեցված է եղել դեռևս 30 տարի առաջ։ Եվ մենք ունեինք որոշակի այնտեղ առարկաներ, որոնք հենց թվագրվում էին այդ ժամանակաշրջանով, եւ ասեմ ձեզ, գրավոր առաջին տեղեկությունը, որ մենք ունենք, 1428 թվականին Տեր Մանուելի ավետարանում գրված տեղեկությունը, որտեղ ինքը խոսում է Սուրբ Աստվածածին եկեղեցու Շոշու գյուղում իր գրած ավետարանի մասին, եւ սա շատ կարեւոր փաստ է ապացուցելու համար, որ Շուշին հայկական է եւ հայկական էլ մնալու է ինքը։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, դուք տարիներ առաջ, այսպես ասած, շուշիականության գաղափար եք առաջ քաշել, կուզենայի խոսենք այդ մասին, ինչ ասել է շուշիականություն, ինչու են շուշիականություն։ Կարող է պատասխանսնել քիչ եկար ստացվի։ Հայոց ցեղասպանությունից, Հայաստան առաջին հանրապետության անկումից հետո, երբ որ սփյուռքահայության մի մեծ զանգված երիտասարդների հուսալակումի մեջ էր, 1920-30-ական թվականների տարագիր հայ քաղաքական մտքի ղեկավարները առաջ քաշեցին մի շարք գաղափարներ, որոնց մեջ նաև տարօրինականությունը Կարգին Նժդեի հայ կասատիրանի կողմից, որի հիմքում ընկած էր տարունի որպես խորհրդանշական երկրամասի գաղափարի շուրջ արևմտյան Հայաստանին տիրելու, հայ մնալու սփյուռքում եւ արևմտյան Հայաստան վերադառնալու գաղափարը։ Այդպիսի խորհրդաբանություն նաեւ ունի Շուշին ըստ էության, եւ Շուշին, որը արևելյան Հայաստանի վերջին 1800-ականներից սկսած 200-ամյակների գլխավոր կենտրոն կարելի էր համարել, իր մշակութային բովանդակությամբ, հայ քաղաքական մտքի մտավորականության պարունակությամբ եւ նաեւ ինչու ոչ իր ռազմավարական դիրքով, որը որ առանձին խորհուրդ էր հաղորդել Շուշին, եւ ըստ էության Շուշիի հայկականությամբ բնորոշում էր Արցախ Շուշիի երկրամասի հայկական պահելը։ Եվ այդ շուշիականության գաղափարը, որ պետք է հիմա բարձրացնել, իր մեջ ենթադրում է Շուշիին, Արցախին վերատիրելու եւ հայկական շունչ նորից հաղորդելու երազանքը, որ պետք է անպայման իրականացնել։
Բան Քրտոշյան, ձեր կազմակերպությունը ահագին ուսումնասիրություններ է կատարել, հենց նաև վստահ եմ նաև Շուշիում։ Եկեք խոսենք Շուշիի ճարտարապետությունից, ճարտարապետության ինքնատիպությունից։ Եթերից առաջ խոսում էինք եւ պարոն Հարությունյանը ասում էր, որ Երևանում փնտրում է այնպիսի շենքեր, որոնք որոշակի ձևով հիշեցնում են Շուշի, որտեղ Շուշին ընդգծված ճարտարապետություն էր, գեղեցիկ, հոյակերտ, հայկական ճարտարապետության ուրեմն ընդգծվածությամբ։ Խնդրեմ, Շուշի ինքնատիպությունը որպես ճարտարապետություն, որպես քաղաք, այսպիսի յուրօրինակ։ Շուշին որպես քաղաք իրականության մեջ սկսել է զարգանալ ավելի հենց 19-րդ դարի սկիզբին, հատկապես Գյուլիստանի պայմանագրից հետո։ Եվ այդ քաղաքաշինություն եւ այդ ընթացքում ամբողջովին քաղաքի բնակչության հոծ բնակչությունը եւ մինչեւ 1920-ը եղել է հայաբնակ մեծամասնությունը։ Եվ նաեւ այստեղ մի շատ կարեւոր 19-րդ դարի մի դեղեցություն կա, որ ասում է, որ քաղաքի քաղաքան շուշտ բաղկացած էր թաղամասերով, բազմաթիվ թաղամասերից, 18-ը թաղամաս հայաբնակ էր, եւ չնայած դրան, նաեւ թուրքական թաղամասերի քաղաքաշինության կառույցները նաեւ հայերի աշխատանք էր։ 19-րդ դարի մի դեղեցություն կա, որում ասում են, որ քաղաքի թուրքերը հիմնականում զբաղվում են միայն վաճառականությամբ եւ խորթ աչքով են նայում արհեստներին եւ հատկապես նաեւ շինարարության եւ քարի արվեստի։ Սա շատ հետաքրքիր փաստ է։ 1884-ին, եթե նաեւ մտածենք կրոնական շինությունների տվյալներով, 1884-ին Շուշի քաղաքում գրանցվել է 9 պաշտպանմունքային կառույց, որոնցից 6-ը եկեղեցիներ, իսկ 3-ը մզգիտներ։ Սա է իրականությունը, եւ Շուշին թեկուզ որոշ ժամանակաշրջան նաեւ բնակեցվել է, եթե համարենք թուրքերով, բայց ինքը երբևէ քաղաքաշինության տեսանկյունից երբևէ չի եղել այլ ազգի քաղաքաշինության մշակույթի մասնիկ, այլ զուտ հայկական։ Պարոն Հարությունյան, այսօրին մենք շատ ենք խոսում Շուշի եկեղեցիներից, փաստորեն կանաչ ժամը ավիրեցին, մենք տեսնում ենք, որ չկա Ղազանչեցոցի գմբեթը եւ ինչ որ անհասկանալի կերպով բանտարկված է, հավանաբար փորձում են հայկական արձանագրություններ, հետքեր վերացնել։ Խոսենք եկեղեցիների մասին Շուշիի։ Ունախ ես փորձեմ մեր ընկերուհիջը մի փոքրիկ ուղում անել, որտեվ այսպես կոչված թուրքական տարը Շուշիում հայտնվել 1805 թվականին։ Հստակ կա քյուրակի պայմանագիր, որի մեջ հստակ շեշտված է, որ Գանձակից թուրք բնակչություն տեղափոխում է Շուշի քաղաք։ Մինչ այդ Շուշիում ապրել են հայեր եւ պարսիկներ։ Հենց իրենց գալով Շուշի սկսում է այդ ղժդուժությունները, եւ վերջերս ես գտան մի փաստաթուղթ, որը ինձ համար սենսացիա էր, որովհետեւ մենք գիտեինք, որ հայ թաթարական կամ թուրքական ընդհարումները 1905 թիվ, հա, բոլորը այդպես են ասում, բայց ես այդ թղթի փաստաթղթը, որ ռուսական արխիվ է, զարմանքով ինձ համար հայտնաբերեցի, որ 1835 թվականին ֆիքսում է առաջին հայ թուրքական ընդհարումը Շուշիում։ Այո, այսինքն 1805-ին եկան եւ արդեն 30 տարի անց եղավ առաջին ընդհարումը հայերի եւ թուրքերի միջեւ։ Ինչ վերաբերում է այսօրվա իրենց վարած քաղաքականությանը, դա թուրքերին բնորոշ վարքագիծ է, դա նորույթ չէ, իրենք հավատարիմ են մնում իրենց ձեռագրին։ Կանաչ ժամը փաստորեն ռազմական գործողությունների ժամանակ գմբեթները պայթացրին, հիմա նույնիսկ դժվար է վերևից, ասենք, գուգլով նայելով պատկերացում կազմել, ինչ վիճակում է կանաչ ժամը, արդյոք հիմնահատակ է քանդվել, թե մենակ գմբեթը։ Կարծես թե հիմնահատակ է, կարծես թե տեղը չի։ Նույնիսկ բոլոր դեպքերում, ինչքան նայել եմ, կարծես թե տեղի շինություն է երևում, բայց հստակ չի ինքը որտող sense բանով այերում։ Դա ինչ վերաբերում է Ղազանչեցոց եկեղեցուն, ես լսեցի իրենց մասնագետի, այսպես ասենք, մոտեցումը։
նա ասում է որ հայերը սա ալբանական եկեղեցին վերցել են ու դարձել են հայկական, ավելացել են հայկական արձանագրություններ եւ մեր խնդիրը դրան պատմական տեսքի վերադարձնելն է ըստ իրենց մոտեցման իհարկե խեղաթյուրիմների մեջ իրենք կանգ չեն առնում ոչ մի արգելքի արչեվ, որովհետև ինչ կապ ունի, ասենք, ալբանացին Արցախի տարածքում, հա? Եվ եթե, ասենք, բերում է ծիծեռնավանք ինչ-որ ուդի քահանա, եւ այդ ուդի քահանա ներկայանում է որպես ալբանական ժառանգության հետնորդ, նույն ձևով ալբանական ժառանգության հետնորդ կարող է լեզգին հանդես գալ, նույն ձևով մյուս բնակիչները, որոնք ապրում են այդ տարածքում այնինչ մենք գիտենք, որ աղվանից երկրի հիմնական ժառանգորդը դա հայությունն է եւ եկեղեցիները, որոնք որ կային աղվանը քրիստոնյա էր իհարկե եւ եկեղեցիները էլի մի փոքրիկ ուղում ասեմ պատմական փաստաթղթերում քիչ է գրում եկեղեցիների քանակը մենք վերջերս ուսումնասիրել ենք ես եւ Լեռնիկ Հովանեսյանը իմ ուսումնասիրություններով 15 եկեղեցի կար Շուշուի մեջ, Լեռնիկ Հովանեսյանի ուսումնասիրությունները 18, ասենք այստեղ նշված չէ, 18 թաղամասերի մասին։ Ասել է, թե ամեն մի եկեղեցի խաղում էր ոչ միայն հոգևոր կրոնական դեր, այլ նաև ինքը թաղային իշխանության դեր էր կատարում, որտեղ գիտեք, տարբեր թաղամասերը հիմնադրվել են Հայաստանի տարբեր մասերից բերված բնակչությամբ։ Նո, ասենք միայն ներկայիս որ մենք ասում ենք մահմեդական թաղամաս, հա, որտեղ 12 միկրո թաղամասեր կային, այդ 12 միկրո թաղամասերում մեր ուսումնասիրությունների արդյունքում գտել ենք 6 հատ եկեղեցի, որոնք վերափոխված էին մեդրեսեների եւ որոնք վերջերս մեր պատմաբաններն էլ թյուրիմացաբար ներկայացնում են որպես մզգիթ։ Շուշվա մեջ գոյություն ունի 2 մզգիթ՝ վերին եւ ներքին մզգիթ, եւ դրանք ջումա չեն, այսինքն վանքային չեն եւ սավակայն ամասի որ իրենք մշտական բնակիչ չեն եղել, որտեղ ջումա մզգիթները կառուցվում են մշտական բնակություն ունեցող վայրերում, իսկ մնացածները թյուրիմացություն է, երբ որ մենք ասում ենք մզգիթ է, ասենք թե Ավան պլազա Հյուրանոցի դիմացը գտնվող շինությունը մենք ասում ենք մզգիթ է, ես բնիկ շուշեցի եմ, ես նրա վրա սովետական ժամանակաշրջանում արձանագրությունը կատարել եմ, գրած է եղել Մոլափանա Վագիֆի մեդրեսին, որտեղից է մեդրեսեն դարձվել մերոնց կողմից մզգիթ, դա Ղարաբաղի հուշարձաների պաշտպանության թույլ տված սխալներից մեկն է, ինչու որտեղ մի մոմենտ դիլետանտ մարդ դրեցին ղեկավար եւ նա կամայականորեն ինչ ուզում գրում էր, եւ մենք չպիտի զարմանանք ադրբեջանցիների այդ գործանարար քայլերից, որ իրենք ամեն կերպ ուզում են գործանել հայկականը, բայց մենք պետք է հստակորեն միջազգային աճաններին հասցնենք դա, պետական մակարդակով դա պիտի կատարվի, բավական է ինչքան հասարակական մակարդակով է կատարել, ի վերջո պետությունը պիտի իր դերակատարում ունենա, ամոթ է Ադրբեջանի նման նորաստեղծ պետությունը ինքը ամեն ինչ պետական մասշտաբով է կատարում, հա, հասկանալի է Թուրքիայի աջակցությունը, հա, բայց մենք որ հազարամյակների պատմություն ունենք, հանկարծ պետությունը մի կողմ է կանել եւ ասպարեզը զիջել հասարակական կազմակերպությունների։ Պարոն Ստեփանյան, Շուշիի համար բախտորոշ էր 1920 թվականը, երբ որ թուրքերը կազմակերպեցին Շուշիի հայերի կոտորած, եւ փաստորեն դրանից հետո նաեւ քաղաքում հայ ազգաբնակչության թիվը կտրուկ նվազեց։ Ուզենամ անդրադառնանք այդ իրադարձությանը, ինչ տեղի ունեցավ 1920 թվականին։ 1920 թվականին օգոստոս-սեպտեմբերին Շուշիում կազմակերպվեց հայ բնակչության ջարդ, որը ցավոք սրտի շատ գործանարար հետևանք ունեցավ Շուշիի հայ բնակչության հետագա գոյատևման առումով։ Խնդիրը կայանում է նրանում, որ Շուշիին գնալով մինչ այդ լուրջ հայկական իր մեջ գրելով լուրջ հայկական ներկայություն, ըստ էության կանխորոշում է նաև Արցախի հայկական դինելը, եւ Շուշին այն գլխավոր կենտրոնն էր Արցախի, որտեղ խմորվում էին Արցախի
հայկականության, Հայաստանի միանալու եւ այլ գաղափարներ։ Եվ թուրքերը անշուշտ նաեւ հենց սա հաշվի առնելով ամեն ինչ արեցին, որպեսզի Շուշիի հայկականությունը կասկածի տակ դնեն կամ հայ բնակչությունը հնարավորինս նվազեցնեն։ Եվ հավատարիմ նրանով իրենց ձեռագրին դիմեցին ջարդերի քաղաքականության։ Կազմակերպված պետական Ադրբեջանի կազմակերպված գործողությունների արդյունքում Շուշիի բնակչության, հայ բնակչության մեծ մասը կամ ոչնչացվեց, կամ վտարվեց քաղաքից, և ցավոք սրտի Ադրբեջանի խորհրդանացումը հիմքը ընդունելով այլևս հնարավոր Ադրբեջանի խորհրդանացումից հետո այլևս հնարավոր չեղավ կազմակերպել հայ բնակչության վերադարձ Շուշի։ Ինչու դա հնարավոր չեղավ, սա էլ արդեն խորհրդային Ադրբեջանի վարած նենք քաղաքականության հետևանքներ։ Նոր կազմավորող Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ կենտրոն հրճակվեց ոչ թե Շուշին, որ դարեր շարունակ եղել էր Արցախի վարչական քաղաքական գիտակրթական մտավոր կենտրոնը, այլ Ստեփանակերտը, որպեսզի հետագայում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի, հայկական մարզի քաղաքական, վարչական եւ կրթական կենտրոնը դառնար ոչ թե Շուշին, որտեղ անշուշտ պետք է հավաքվեր նորից հայ բնակչությունը, այլ Շուշիի հսկողության տակ գտնվող Բարսունքից Շուշիից սկսվող Ստեփանակերտը, իսկ Շուշին վերաբնակեցվեց հիմնականում ադրբեջանցիներով։ Այստեղ թուրքերը իրենք էլ են գիտակցում, որ պետք է ամեն ինչ անել Շուշին որպես հայկական կարևոր ոգեղեն կենտրոն զրկվի հայ բնակչությունից եւ հայ տարից։ Շատ շուշեցիներ այդ ժամանակ տեղափոխվեցին Ստեփանակերտ։ Ես հիշում եմ Ռոբերտ Ասկարյանը նկարիչ պատմում էր, որ իր պապիկը օրինակ Շուշիի տան քարերը վերել էր, և որպես այդ տան խորհրդանիչ Ստեփանակերտում իրենց տունը կառուցելուց օգտագործեցին այդ քարերը։ Բայց այնուամենայնիվ նաև շուշեցիներ, և կարծեմ թե նաև ձեր ընտանիքը շարունակեց ապրել, պարոն Հարությունյան Շուշի։ Այո։ Տեսեք, նախ գնահատականը 1920 թվականի մարտի 23-ին առաջ անգամ պատմաբանների շրջանակում ես եմ առաջ քաշել այն գաղափարը, որ այնտեղ ոչ թե եղել է ջարդ, կամ ինչպես որոշ պատմաբաններ գրում էին սպանդ, հա, ծիծաղելի է նման տերմինները, պարզապես եղել է ցեղասպանություն։ Ուսինքն սա ցեղասպանական քաղաքականության շարունակումն է, որի սկիզբը դրվել է 1555 թվականին ու իրականացվում է։ Ինչ վերաբերում է շուշեցիները, ես ձեզ ասեմ, որ 1920 թվականի հենց այդ ցեղասպանության ժամանակ իմ տատիկը պատմում է, որ 13 տարեկան աղջիկ ոտաբոբիկ փախել են իրանք Շուշիից։ Հետո ասենք երկար ժամանակ ադրբեջանական իշխանությունները չէին թույլատրում Շուշիի հայերի վերադարձը։ Այնուամենայնիվ, գիտեք, մարդիկ կարողացան հասնել նրան, որ իրենց թույլատրեցին վերադառնալ։ Որ թվականից վերադարձան 1959-60 թվականներին, երբ որ պետք էր այսպես կոչված հայ-ադրբեջանական դարավոր բարեկամությանը խանգարող ավերակները քանդել, այդ ժամանակ թույլատրեցին հայերի վերադարձը, և ինչ կատարվեց, կատարվեց փաստորեն բանվորական բրիգադներ են ստեղծվել, այդ բանվորական բրիգադներում նաև ընդգրկել են հայերին, ոսել են, այս ավերակները պարզապես խանգարում են քաղաքի տեսքին, խաթարում են քաղաքի ճարտարապետական տեսքը, ու հիմնովին ամեն ինչ ավերվել է, ու սկսել են սովետական շրջանի շենքերի կառուցումը, որոնք այսօր իրենք էլ նորից իրենց ձեռքով քանդում են, էլի, այդ նույն սովետական շենքերը։ Բազմաբնակարան շենքերի մասին է խոսքը։ Այո, բնակարան շենքերն են, դրանք կա այնտեղ, ուրեմն, Մերձ Բալթյան օրինակը, հա, այնտեղ մենք այդպես էինք ասում այդ շենքերի, ինքա Խրուշովկաները։ Հիմա իրենք առաջին սկսել են Մերձ Բալթյան։ Որովհետև Ալիևը հրճակել է Շուշին Ադրբեջանի այս մշակութային քաղաք, և ուզում է, որ միայն լինի ընդգծված ճարտարապետությամբ, հավանաբար դրա համար էլ քանդում։ Ես մի քանի պրոյեկտներ իրենց նայել եմ, իրենք ինչ են ուզում անել, եթե Բաքվի Կասպիստովի կողքի նկարները իրենք հանդարտացրում են ցուցադրել, այնտեղ կան ապակեպած այս բարձրահարկ երկնաքերներ, այդ մոտավորապես նման բաներ են ուզում Շուշին կառուցել իրենք։ Նպատակը քաղաքական որն է, նախ երբ որ հարցը դրվի վերադարձի, չէ որ վերադարձող մարդիկ ասի կոմպենսացիա տուեք, ուր այն էս մեկը, իրանք շենքը քանդում է միանգամից, դու չես կարա, իրանց մտածողությունը այդպես է։
դու չես կարա հայտ ներկայացնել, որ ես բնակվել եմ այս շենքը, որտեղ այս շենքը չկա։ Տեղում մի շոր լրիվ նոր շինություն է եւ փաստացի սա նույնպես եմ ասում, մեզ համար շատ պրիմիտիվ մտածողություն է, բայց սա ադրբեջանցու համար գործելակերպ է։ Ինքը այդպես է գործում, ինքը չի նայում ինչ կմտածի, ասենք, քաղաքագիտ մարդը, ինչ կմտածի քաղաքագիտ աշխարհը, ինքը անում է այն, ինչ թելադրում է իր ուղեղը, եւ հետո ինքը ռոպագանդայով պետական կարողանում է ապահովել իր առածի ճշմարտացիությունը աշխարհին ներկայացնելով իր այդ ամբողջ առածի կեղծիքը որպես ճշմարտություն։ Այս է։ Պարոն Կարտոշյան, խոսենք Ղազանշեծոս եկեղեցու մասին, եկեղեցու հիմնադրման եւ այսօր մենք ինչ կարող ենք անել այս հուշարձանը փրկելու համար, նկատի ունեմ միջազգային կազմակերպությունների հետ աշխատանք, մասնավորապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի, եւ ցավալի է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը ի սկզբանե հայտարարել էր, որ Արցախի կրոնական մշակութային հուշարձանները վերցվում է իր հսկողության ներքո, մասնավորապես նաեւ շեշտվում էր Ղազանշեծոսի եւ Դադիվանքի մասին, բայց այսօր տեսնում ենք, թե ինչ է կատարվում։ Եվ ցավալորեն ռուսական կողմը լռում է այս մասին, տեսնելով թե ինչպիսի, այսպես ասած, վանդալիզմ է իրականացվում Ղազանշեծոսի հանդեպ։ Ղազանշեծոս ինչու կոչվեց եկեղեցու հիմնադրման պատմությունից գանք եւս մեկ անգամ, նրանք ովքեր լավ չգիտեն, թող ճանոթանան մեր այս հրաշ գոհարի մասին։ Առաջին հերթին մի փոքր տեղեկություն հենց 1920 թվականի ճարտերի մասին, ինչի է ցեղասպանություն, թվերով, եթե անշուշտ տարբեր թվեր կան, բայց դրանցից մեկը, երբ որ հայ բնակչությունը ավելի քան 55% էր քաղաքում, մոտավորապես 14,000 հայ բնակչությունից 4,000-ը տեղում սպանվեցին, հրգիզվեցին, 6,000-ը գաղթեցին, իսկ 3,000-ը որոշ ժամանակ պատանց մնաց թուրքերի ձեռը։ Սա բազմաթիվ տեղեկություններից մեկն է։ Ինչ վերաբերում է Ղազանշեծոսին, շատ անհետ բռնի կրոնափոխություն եղավ, եղավ այդպիսի բան, որ 2,500-ն էլ, այո, բռնի կրոնափոխվեցին եւ ապրելով Շուշիում, ներկայանալով իբր ադրբեջանցիներ, այնուամենայնիվ ցագումով հայեր էին։ Այո։ Իսկ Ղազանշեծոսի մասին բացարձակ անհետեցություն է դրա աղվանական կոչելը, այսինքն եթե նույնիսկ մտածենք, որ կարող է 9-10 ավելի հին եկեղեցիներ կամ հուշարձաններ ինչ որ մի ձևով աղվանական ներկայացնելու, ասենց թեգուս դա էլ անհետեցություն է, բայց 19-րդ դարի եկեղեցին, որի ճարտարապետը հայտնի է, որի նվիրատուները հայտնի են, որի կառուցողները հայտնի են եւ թերթերում տպված է դրա մասին, շատ ծիծաղելի է, բայց սա է իրականությունը եւ իրականության մեջ սրա փաստարկ, պատմական փաստարկը ներկայացնելն էլ անհետեցություն է, որովհետեւ սա քաղաքական, պարզապես քաղաքական մի քայլ է Ադրբեջանի կողմից, պետական ամենաբարձր մագարտակով։ Տեսել ենք բազմաթիվ սուտեր, կեղձիկներ, սա այդ սուտերի եւ կեղձիկների մի շարքն է, եւ իրականության մեջ սրա պետք է պարզապես քաղաքական պատասխան։ Իրականության մեջ ուժն է ծնում իրավունք եւ այս սկզբունքը ողնում Ադրբեջան այս պահին։ Ղազանշեծոսի նույնիսկ ըմբեթի մասին էս վերջերս, այսինքն երբ որ տախտակամածը նրանք դնում էին, պարզ էր, որ արդեն նրանց մտայնությունը հասնել մինչև Վեղար եւ Զանգակատան եւ Եկեղեցու եւ այնտեղից հանել խաչերը, թեկուզ մետաղյա Վեղարը։ Այստեղ Ադրբեջանը հիմա փորձում է, մենք այստեղ տեսնում ենք 1919-ի նկարները, որտեղ այդ Վեղարը տեղում է, եւ բայց Ադրբեջանը ցույց է տալիս ջարդերից հետո եւ սովետական Ադրբեջանի սովետական ժամանակաշրջանի նկարներ, որտեղ արդեն Վեղարը իրան ձերքով ավերվել էր եւ ինչ որ կլոր Վեղարի տակի տմբուկի վերևի հատվածի այդ հատվածն է ցույց տալիս եւ այնպես ասելով, որ այստեղ կլորը եղեր եւ այլն։ Նորից շատ մանկական ինչ որ մի խաղ կամ չգիտեմ ինչ անվանեմ սա։ Իմ ասելը ոչ թե նրա մասն էր, որ մենք կասկածի տակ ենք դնում եւ հիմա ապացուցենք, այլ պարզապես պատմությունը եւս մեկ անգամ ներկայացնենք մեր հեռուստատիտողներին, որովհետեւ մենք մասնագետներ ենք, ինչ որ առումով չէ, մենք տիրապետում ենք, բայց շատ շատերը կուզենան հերթական անգամ լսել ըստեյության, եթե չգիտեն առավելևս կետարկրի, թե ինչպես է հիմնադրվել Ղազանշեծոս եկեղեցին։ Կոնկրետ հարցս սրա մասն էր, անշուշտ կասկածի տակ առնելու որևէ հիմքեր չկան։
Ղազանչեսոսը տեղում 19-րդ դարի ինքը կառույց է եղել, ավելի հին եկեղեցի է եղել տեղում, որը արդեն 1847 թվականին տեղեկություն գա, որ ինքը քայքայված էր, եւ դրանից հետո որոշվել է ոչ թե նորոգել, որովհետեւ ծախսը ավելի մեծ է, այլ նոր կառույց կառուցել։ 1858 թվականին կառուցվել է նախ Զանգակատունը, հետագայում 1868 թվականին սկսել է կառուցել այս եկեղեցին, որը ձգձգվել է երկար ժամանակ, եւ միայն 1883-ից 87 թվերի միջև ճարտարապետ Սիմոն Տեր Հակոբյանի նախագծով կառուցվել է, սակայն գմբեթը նորից դերավարտ է մնացել, եւ նաեւ մենք ունենք 1853-ի լուսանգար, դերևս գմբեթը այո փակ, բայց դերավարտ վիճակում օծվել է եկեղեցին, այդ ձեւ օծվել է եկեղեցին 1887 թվականին եւ գործել է երկար ժամանակ, մինչև 1893-ին խոստում է եղել, որ գմբեթը կառուցել եւ ամբողջական տեսքին հասցնել, եւ արդեն մենք լուսանկարներ ունենք, որ արդեն 1919-ին այդ գմբեթը արդեն իրականության մեջ կառուցված էր։ Այսինքն սա իսկ 20 թվից հետո, արդեն ցեղասպանությունից հետո, Շուշի քաղաքի ցեղասպանությունից հետո, երկար ժամանակ ինքը մնացել է այդպես չգործող վիճակում։ 1957 թվականին Վազգեն առաջին կաթողիկոսն է այցելել, եւ իր հետ եղել է նաեւ Մեմետով, եթե չեմ սխալվում, ուրեմն Ադրբեջանի կրոնից գործերի գործակալը եղել է իր հետ, եւ կաթողիկոսը ներկայացնում է վիճակը 1957 թվին, երբ աղբանոցի է վերածված եկեղեցին, որտեղ դռները եւ պատուհանները գոյություն չունեն, եւ գմբեթի վեղարի մասին է խոսքը քանդված վիճակում, եւ Մամետովը խոսքը տվել, որ շուտով սա ամեն ինչ կարգավորվի։ Մի տարի անց կաթողիկոսը ասում է, ոչ մի բան չի փոխվել։ 1970-80 թվականներին ինքը զուգարան էր քաղաքում եկեղեցին, այսինքն սա է իրականությունը։ Ես հիշում եմ այն տեսարանը, այն կադրերը, որոնք Շուշի ազատագրումից հետո, երբ որ եկեղեցին մաքրվեց, եւ կարծեմ թե Արթուր Ալեքսանյանն է, չէ՞, որ հոնգուր արտասվում էր, շատ հայտնի, շատ տպավորիչ կադրեր են մեզ համար ամբողջ, այսպես ասած, այդ խորհրդային միության տարիներին, այնուամենայնիվ Ղազանչեցոցը շատ կարևոր սրբություններից մեկն էր, որի ազատագրումը երազում ենք, եւ ինչպես երազում ենք, այսպես ասած, ԱՆՆ-ի կաթողիկեի ազատագրումը եւ ամենափրկչի ազատագրումը տեսնել։ Պարոն Հարությունյան, քիչ առաջ պարոն Ստեփանյանն էլ նշեց, որ Շուշիում հայկականությանն էր, Արցախի հայկականության խորհրդանիշն էր, մշակութային կենտրոն, բայց ոչ միայն Արցախի, այլ նաեւ ըստեյության արևելյան Հայաստանում Հայաստանի հայության համար էր մշակութային, այսպես ասած, անցուդարձի կենտրոն, նշանավոր շարժուշեցիներ կամ, որոնց մասին կուզենայի իհարկե խոսենք, բայց նաև խոսենք այդ մշակութային կյանքը 19-րդ դարում, որ երում էր Շուշիում դպրոցներ, գիմնազիաներ, տարբեր տիպի հաստատություններ։ Ну, ասեմ, որ նախ Ղազանչեցոցի թեման շարունակելով, ասենք, որ վերջերս Facebook-յան էջում շուշեցինի ինգերվի հարցեր բարձրացել, թե արդյոք արտանագրությունները պահպանվում են, որտեվ մտավախություն կա, որ ադրբեջանցիները կջնջեն, ես շեշտեցի, որ պետք է կարդալ Մակար Բարխոդարյանի գիրքը «Արցախը 1892 թվականի հրատարակություն», որտեղ կետ առ կետ ամեն պատի վրա արտանագրությունը գրած կա։ Այսինքն ես սա պարզապես զգուշացում ադրբեջանցիներին, որ նրանք նման բան չփորձեն անել։ Այն որ իրանք դա կփորձեն, վկայումա վերին մզգիտ կոչվածը, վերին մզգիտը մենք ապացուցել էինք, որ դա եկեղեցի է, վերածված մզգիտի, և պատկերացեք, նույնիսկ Արցախի իշխանություններն էին դրա դեմ բողոքում, որ ազգայնականությունը հասկացանք, բայց ոչ այդ աշճա, մինչև որ գտան վաղ քրիստոնեական գերեզմանոցը, հենց այդ մզգիտի տարածքում։ Անդրադառնալով Շուշիի կրթամշակութային զարգացմանը 19-րդ դարում, ես պիտի նշեմ հետևյալը, որ պատմական տեղեկությունները մեծամասամբ մեզ տվյալներ չեն տալիս 18-րդ դարի
գործնության մասին, բայց ունենք 19-րդ դար, ասենք առաջի դպրոցը Բազելի ավետարանիշների հիմնան դպրոցն է, հիշատակում 1822 թվականին։ Այնուհետև հիշատակում է պետական գավառական դպրոց 1832 թվականին հիմնադրված, որից հետո գալիս է մեր թեմականը 1831-32, այնուհետև ռեալականը իր հզորությամբ, սա արդեն ցարական կառավարության կողմից փաստացի հովանավորվող և իզուր չէ, որ Արաֆելովին թույլատրեցին, որ ինքը իր միջոցները ներդրնի լրիվ տեսքով այն կառուցելու համար։ Ի դեպ ասեմ, որ այն ռուսական Տ տարի տեսք ունի, որը կապված է Արաֆելովի տղայի անվան հետ, Տիգրան անվան հետ, 14 տարեկան տղա մահացել է Կասպիստովում լողալու ժամանակ և ի պատիվ իր տղայի փաստորեն նախ տեյաձևա և աստիճանների քանակը բոլոր տեղերում 14-ը։ Երեխայի տարիքում։ Այո, ես շատ ուսումնասիրողներ դա ուշադրություն չեն դարձել, բայց ասենք ինձ համար ամեն մի մանրուքը կարևոր է եղել իմ քաղաքի և ասեմ հետաքրականը նաև օրիորդաց դպրոցներ ենք ունեցել, երկար ժամանակ է ժխտում էի որբանոցի արկայությունը Շուշիում, չէի ուզում դրա մասին ասել, այնքան ժամանակ, մինչև որ ի վերջո ստիպված էի պատմական լուսանկարը, ես հենց ինքս փաստորեն շուտով դա Ստեփանակերտում մենք ցուցադրենք, նաև կա այդ ծրագիրը Շուշին ցուցադրել թանգարանների օրը, արդեն ամեն ինչ պատրաստ եմ, ունում ատեղափոխվան խնդիրը և իհարկե ես զարմացա, որ որբանոց են էլ երկսեր այդպես ակոչում, ու մոտորապես եղն է ներկայիս Գարեգին Նժդեհ փողոցի վրա։ Դպրոցական այդ համակարգը անշուշտ ապահովել է կրթական մեծ առաջընթաց, ընդ որում կրթությունը երկու տիպ է եղել, զուտ ազգային կրթություն, որը թեմական դպրոցն է ապահովել, և ցարական ռուսական, այո, շահերին ծառայելու սերունդ դաստիարակելու խնդիր կար, ընդ որում պետական մեծ հովանավորչություն կար ռեալականում, որի պատճառով մեծահարուստները իրենց երեխաներին տանում էին հենց այդ ռեալական դպրոցը, ռեալականի ավարտակները փաստորեն կարող էին իրենց ուսումը ձրի շարունակել Ռուսաստանի ցանկացած բարձրագույն ուսումնական հաստատությունում, բայց հատկապես նրանք ուրեմն ճարտարապետներ էին, երկաթուղիների կառուցման, ճանապարհների կառուցման այսպիսի կրթություն էին ստանում հիմնական։ Իսկ ասենք օրինակ այնպիսի ճարտարապետ, ինչպես ասենք նշվեց Սիմոն Տեր Հակոբյանը, ինքը թեմականն է ավարտել, այնուհետև շարունակել Եվրոպայում և եթե ուշադրություն ենք դարձնում Ազանչեսացի գմբեթի այդ ոճին, որը 1820 թվականի գրավյուրայում չկա, մենք ունենք գրավյուրան, չէ, և այս գմբեթը լրիվ գոթիկա է, ինքը ցված, ասենք եվրոպականի գոթական ոճի մի բան կա, ազդեցություն կա այստեղ։ Կանաչ ժամը լրիվ հետաքրքիր է, նրանով որ էլի հայկականի և ռուսականի ինչ-որ խառնուրդ կա, որտեղ ռուսական սպաների կողմից է առաջարկվել, ասենք միջոցները քիչ է եղել, մարդիկ իրենց միջոցները են դրել, դա մի քիչ էլ ավելի ծավալուն եկեղեցի սարքելուն, բայց ես ասեմ ձեզ, որ միշտ էլ ես սիրահարված եմ եղել հենց այդ եկեղեցու վրա, ուժ կար այդ տարածքում և զուր չէ, որ իրենք հարվածել են, իրենք այդ սրիկաները գիտեն, որ մեր կրոնական ամեմի կենտրոնը իրենից ներկայացնում է հոգևոր դաշտ և հոգևոր ուժ, դրա համար իրենք խփում ոչնչացնում են ամենը, հույս ունենալով, որ դրանով հետ կմղեն հայի ձգտումը դեպի Շուշի։ Չասացինք, որ 18 եկեղեցիները ամեն մեկն էլ ունեին իրենց դպրոցները։ Ամեն մի, այո։ Այս սա է հենց ապահովել հենց այդ մշակութային այդ պայթյուն, ասենք, հա, պայթյունաձև զարգացումը, որ ունեցանք մինչև 1920 թիվը, գնում էր մեծ ռենեսանս հայ ազգի և 20 թվականին փաստորեն հարվածեցին այդ ռենեսանսը կանխելուն։ Եվ այս նույն այսօրվա Շուշիի զավթումը էլի նույն ծրագիրն է իրականացում, որտեղ ինչ սկսվեց վերջին 10 տարում Շուշիում ռենեսանս էր գնում։
պետական մասշտաբով գնում էր աշխատանքներ, վերականգնողական աշխատանքներ, բնակչության աշխատանքով ապահովելու, եւ իրենք ջոգեցին, որ եթե այսպես բաց թողնեն, մի 10 տարուց իրենք ոչ մի շանս չեն ունենա Շուշին ինչ որ հայտներ գրել։ Իսկ ցավալորեն բոլորիս հայտնի անձնավորությունը ասում է, որ բայց եթե Շուշին հայկական էր, եթե ուզում էինք, ինչ էինք թողել այսպես։ Նրանք ովքեր նկատում էին Շուշիում արվող աշխատանքը, վստահ նկատում էին։ Նրանք ովքեր չեն նկատել ու չեն ուզում նկատել, այդպես էլ չնկատեցին ու չհասկացան նրա արժեքը։ Ինչպես նշեցինք, արդեն Շուշին կրթամշակութային վերելք էր ապրում մեծ 17-րդ դարին եւ մինչեւ 1920 թվականը։ Այդպես էր, շատ նշանավոր շուշեցիներ կան մեր պատմության մեջ, շատ նշանավոր մարդիկ, ովքեր մեծ դերակատարություն են ունեցել եւ բոլորին հիշել հիմա ստեյության չենք էլ կարող, բայց այս պահին թերևս ձեր մտքին ովքեր եկան, ծնունդով շուշեցիներ, Շուշում կրթություն հասակ առած եւ հետո այսպես ասած ազգային կյանքի կարևոր դերակատարներ։ Իսկապես Շուշին ոչ միայն մշակութային, այլ հայ հասարակական քաղաքական մտքի կարևոր կենտրոն էր։ Ազատագրական պայքարի սնուցող երակներից մեկը համարվում է Շուշին։ Շուշիի դպրոցն են անցել Նիկոլ Դումանը, Խանասորա Վարդանը, Վանա Իշխանը, որոնք հարևաններ էին Ասկերանի շրջանից, Խաչենից, չէ՞։ Միքայել Վարանդյանը, Շուշիում էր ծնվել նաև խորհրդայմության միակ հայ կրկնակիցներից Նելսոն Ստեփանյանը։ Իսկ Շուշին նաև ռազմաքաղաքական ազգանձնագրական գործիչների տարբնոց է եղել, ընդ որում շատ դեպքերում հատկապես Շուշիի թեմական դպրոցը իր պատետակ հյուրընկալում էր Հայաստանի տարբեր վայրերից ժամանած աշակերտները, ովքեր դառնում էին Հայաստանի առաջին հիմնադիր, որոնք գալիս էին տարբեր վայրերից Շուշիի թեմական դպրոցում կրթություն է ստանում, այդ դպրոցի պատերը, դպրոցի ոգին իրենց դարձնում էր ազգային գործիչներ, եւ այդ բոլոր գործիչների փաղանգի բարձակետը հանդիսանում հենց Արամ Մանուկյանը, այո։ Արամ Մստեյության վեճ կա, Շուշիում է ծնվել, թե Դավիթ Բեկում է ծնվել, այդ վեճը զուտ պատմագիտական վեճ, բայց եթե անգամ Դավիթ Բեկում է ծնվել, սա որևէ բան չի փոխում, Արամը որպես Արամ իր պատանեկության երիտասարդության տարիներին կայացել է Շուշիում, սովորել հասակի առել Շուշիում եւ հետո այսպես ասած դարձավ մեր ազգային ազատագրական պայքարի փայլուն գործիչներից մեկ եւ հանրապետության հիմնադիրը։ Խնդրեմ, պարոն Արությունյան, բարձաբանում հենց այդ թեմայով հիշում եմ Արամ Մանուկյանի ծննդյան նվիրված միջոցառում կար Ստեփանակերտում եւ բանավեճային թեմա էր Արամը զեյվացի է, թե Շուշեցի։ Ընդ որում զեյվացիները դա պաշտպանում են, որ գիտեք, ոնց այդի մերն է։ Ես ընդեղ պարզապես բացեցի Արամ Մանուկյանի քրոջնամակը, որտեղ հստակ քույրը բացատրում ասում է, հա, ես հասկանում եմ զեյվացիներին, ախրը հայրս զեյվայից, ասում է, բայց ես Արամը ծնվել եք Շուշիում, ասում է, եւ մեկը թաքնում, բայց եթե անգամ ծնված լինի զեյվայում, սա էլի բան չի փոխում։ Հասկանալի է։ Արամ, իհարկե, Արամը Շուշիում հասակ առավ, կրթություն ստացավ եւ այլն։ Մուրացաններ Շուշիից, Մուրացան, Լեո, Հակոբ Գյուրջյան, Ստեփան Աղաջանյան, մյուս նկարիչ Ներսիսյանը, Աշոտ Հովանեսյան, Ռուբեն Տեր-Գասպարյան, մյուսիմ, Հովանես Լազարև, նշանավոր գեներալը, նրա ադյուտանտը, ասենք, Ղարամյանցը, որ Շամիլի գերությունից Օրբելիների ցեղն է ազատագրել, բազում-բազում գործիչներ կան, ճիշտ էր նկատում մեր ընկերը, որ չես իմանում որի վրա կենտրոնանաս, գեներալներ, մտավորականներ, կրոնական գործիչները չենք ասում, ինչքան կրոնական գործիչներ են դուրս եկել Շուշիից։ Եվ այսօր թշնամին հիմարաբար կարծում է, որ ավիրելով որոշ մեր հուշարձաններ, պիտքի մեր հայկական հետքը ջնջի, ախր հիշողությունը, գենետիկ հիշողությունը եւ այն պատմությունը, որ մենք գիտենք, դա անհնար է մեր մտքից ջնջել, մեր դասիրակությունից, մեր պատմագիտությունից, գրականությունից ջնջել։ Վերջին հաշվով սա իսկապես հայ մշակույթի, հայ ազգային ազատագրական պայքարի պատմություն է, մենք դա մոռանալ չենք կարող, հետևաբար մեր ձգտումը դեպի Շուշի երբեք էլ չի նվազելու։ Սա հաստատ մեր ինքը որթե գրել է զուտ նվաճողական քաղաքականություն, արդեն Շուշիով ինքը չի բավարարվում։ Ես երեք մի հատ վիդեո իրանց դրած նայեցի, փաստորեն
հաղորդավարը ասենց ազգայնական ասենց ոչով հայտարարում է արևմտյան Ադրբեջանի մասին եւ այսօրվա Հայաստանում կառուցվող եկեղեցիները ինքը որակում է որ հայերը տեսեք ֆալսիֆիկացիա են անում Երևանն էլ է մերը եւ այլն եւ այլն սա ինչի մասին է խոսում սա խոսում է որ մեզ ջիջումների պատրաստ հա եւ ոչ իրենց տեղում նստած այս իշխանավորները պիտի հասկանան որ Թուրքի հոգեբանություն կա դու ինչքան ջիջում ես ինքը ախորժակը բացում է այսինքն ինքը դա անկալում է որպես թուլության նշան ոչ թե պատրաստակամության նշան եւ այստեղ խնդիրն անում է որ մենք օր առաջ պետք է սթափեցնենք այս ադրբեջանական իշխանավորներին հա հասկացնենք մենք ով ենք Եվ դրա համար ասենք այսօրվա մեր շուշեցիների համայնքը, որ Հայաստանում մեկ տարածված է, սկսվել է մի հատ շարժում, որը կոչվում է վերադարձ դեպի Շուշի։ Եվ հիշեցնեմ մեր նշանավոր զորավարի Արկադի Տեր-Թադևոսյանի խոսքը, ինքը որ Շուշիի մասին ասել է, որ Շուշին մեզ նվիրել է Արարիչ, և դա առաջական շնորհ էր, ստորակ է, Այն ով հազնեց Շուշին, նա սատանային ծառայող մարդ էր։ Սա կոմանդոս ասել է վերջերքս։ Էֆորեսյան հարցեց ասի Արկադի Իվանիչ, երբ ենք սկսում հարսանիք երկրորդ այդ ռազմագործողությունը։ Մտրեմ Ռաֆի։ Ինչքան է Շուշին մեր միասնականության խորհրդանիշն է, ցավոք նաև դա մեր անմիաբանության խորհրդանիշն է եղել է նաև, որովհետև երբ խամսային մելիքությունները իրար հետ սկսեցին հակարակվել, Շուշին, Բերդաքաղաքը, Վարանդայի մելիքը հանձնեց Փանախանին, և դրանից հետո դա դարձավ սեպ մեր ժողովրդի, մեր Արցախի մեջ։ Հիմա կարծում եմ մեր այսօր նույնպես Շուշին դարձավ մեր անմիաբանության զոհ։ Ես կարծում եմ միաբանությամբ միայն մենք կարող ենք Շուշին հետ բերել և դա երկար աշխատանք, երկարատև մտածված ամեն մի քայլը և թեկուզ մենք պետք է ունենանք նաև մեր 100 տարվա տեսլականը, որովհետև մենք միշտ ապրել ենք այսօրվա, այսօր, վաղը, մի քանի տարի հետո։ Մենք չունենք 100 տարվա նվազագույն տեսլական, որ մենք ինչ ենք ուզում անենք։ Ցավալիորեն կարծես թե պատմության մեջ բարբերաբար գալիս ենք նույն կետին, կորստում ենք, նորից սկսում ենք համահավաք, հավաքվել, նորից կարծես թե այսպես ասած ազգը սկսում է քովքովի գալ, նպատակ դնել, նորից հաղթանակ, նորից հաջողություն եւ ընկնում ենք թմբիրի մեջ։ Ցավոք սրտի հենց այս բանը կատարվեց եւ այդ այսպես ասած միամտություն ասեմ, դիտավորություն իհարկե այստեղ կա նաև, երբ որ տարիներ շարունակ աշխատանք տարվեց, քարոս կատարվեց, տարածքներ խաղաղության դիմաց։ Հիմա նրանք, ովքեր երբևէ պաշտպանել են այդ գաղափարը, հասկացան, որ չի լինում բան այդպիսի բան։ Հնարավոր չէ Թուրքին որևէ բան զիջել և հետո խաղաղ ապրել։ Թուրքին մի բան այսօր զիջեցիր, վաղը նորից պիտի զիջես։ Սա արդեն աքսիոմատիկ ճշմարտություն է։ Ես էլ մեկ այլ հայ մեծի խոսք պետք է հիշեցնեմ, Դրոյի խոսքը, որ ասում էր, ով տիրում է Շուշին, նա տիրում է Արցախին։ Արցախ և Սյունիքը հայոց պետականության, անվտանգության, մեր անկախության գրավականն են, ողնաշարն են։ Եվ Արցախի և Սյունիքի հայկականությունը մեծապես պայմանավորված է Շուշիի հայկականությամբ։ Շուշին կլինի հայրենը, Շուշին իր դիրքով իր մշակութային էությամբ կլինի հայրենը, ուրեմն Արցախ և Սյունիքը կլինեն հայկական և մեր անկախ պետականությունը կունենա իր հավիտանականությունը։ Հետևաբար մեր քաղաքական միտքը, տնտեսությունը, մտավորականությունը ամեն ինչ պետք է անի Շուշին օր առաջ բերելու մեր հսկողության տակ, Շուշին դաշնելու մերը։ Եվ այս շարժումը կրկնում եմ պետք է անվանել Շուշիականություն։ Այո, Շուշիականություն, Շուշիի վերադարձ, սա պիտի լինի մեր մտածումների առանցքը, մեր ապագայի տեսլականներից մեկը։ Այսօր իսկապես ես հասկանում եմ շատերիս մոտ տրամադրություն, այսպես ասած, ընկճվածության մեջ, հա, մենք ընկճված ենք իսկապես, շատերը հիմա լուր այս երկու օրը իրենց մեջ ցավը խեղդելով պիտի անցկացնեն,
Բայց այնուամենայնիվ ցավից է ծնվում նաև պայքարը եւ հիշենք իսկապես Մովսես Գորգասյանին հայտնի խոսքը, որ ասում էր սուկը հավերժը, եթե պայքար չկա։ Մենք չենք կարող նստել եւ անընդհատ, այսպես ասած, երազել, երկեր գրել եւ միայն հիշողությամբ հիշել Շուշին։ Մենք պիտի Շուշին վերադարձնենք, մենք ազգովի պիտի ուղենք մեր սխալը։ Սա հասկանանք, որովհետեւ եթե Շուշին չվերադարձնենք, եթե մեր մյուս շեներն ու բնակավայրը չվերադարձնենք, անպայման ապագայում կկորցնենք նորերը եւ ի վերջո այս արևի տակ մեր տեղը։ Շնորհակալ եմ, գնացեք խաղաղությամբ եւ եղեք միաբան, կհանդիպենք։